Թուրքիայում փետրվարի 6-ին տեղի ունեցած ուժգին երկրաշարժի հետևանքով փլատակների տակ են մնացել նաև Դիարբեքիրում, Տիգրանակերտում ապրող հայ ազգի երգչուհի Զիլան Տիգրիսը և իր ամուսինը։ Այդ մասին հայտնում է ակունկետնետը, իսկ նյութի աղբյուրը Տիգրանակերտի հայ արվեստի գործիչներից Ուդի Երվանդի Facebook-յան էջն է։ Աղբյուրի համաձայն Զիլան Տիգրիսը և իր ամուսինը Չաղդաշ Չանգայան դեռ չեն հանվել փլատակների տակից։ Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնը հույս է հայտնում, որ նրանց ողջ ու առողջ կգտնեն և դուրս կբերեն այնտեղից։ Հավելենք նաև, որ Զիլան Տիգրիսը ծնվել է 1972 թվականին Տիգրանակերտում, որտեղ ստացել է թե տարական, թե միջնակարգ և թե բարձրագույն կրթությունը։ Նա հայկական ծագում ունի և մորական, և հորական կողմից։